Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեցզի։ Աբդուլհամիդ II-ի ծրագիրն ընդդեմ հայ ժողովուրդի Արևմտյան Հայաստանի մեջ Արմենակ Աբրահամյան։ Համերգ Ֆրանսիայի մեջ նվիրված Արևմտյան Հայաստանի և հայ ժողովուրդին ապագային։ Նանեթիցուին պաշտամունք հայկական լեռնաշխարհի մեջ։ Աղոթք բարձրացրեցած ձեռնակաբերդի Շահամալիրի և Երևանի զինվորական բանթեոնի մեջ։ Ներքին հանդյուղը մարդիկ ստիպված գետին ծապճուրը կօգտագործեն խոհանոցին մեջ երեխաներու համար Արման Թաթոյան։ 2024 թվական հրանտինքին մրցանակից ապնեկիրները հայտնի են ախտ համար, ոչ թե ակտ համար։ Կարևոր է հասկանալ, որ չնայած Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի ցեղասպանությանը, աթոռերի վրա հայերը բնակված են շատ շուտ վնե թերմ ինչև Աբդուլհամիդին ծրագիրը։ Աբդուլհամիդ II-ը ձևավորված է հատուկ խումբեր, որոնք կոչվեցան Համիդյան ջոգատներ, նպատակ ունենալով ոչնչացնել հայերը։ Ասանոր մշակած ծրագիրն է, որը նպատակում ուներ վերացնել հայերու ներկայությունը Արևմտյան Հայաստանի մեջ։ Աբդուլհամիդին պատճառով Արևմտյան Հայաստանը սկսավ կոչվել Անադոլիա։ Այս փաստը պետք է հաշվառեն հատկապես այն մարդոց, ովքեր այսօր կբնդեն, թե մեր երկիրը կամ պետությունը Անատոլիան կամ Թուրքիոն է։ Անոնք հաշվի չեն առնել, որ հայկական պետությունը ճանաչված է 1920 թվականին, ստերմին թաշնագիրը ստորագրվեցավ 1920 թվական 10 օգոստոս։ Այս թաշնագիրը կարևոր նշանակություն ուներ, քանի որ այն պաշտոնապես կճանաչեր Հայաստանի անկախությունը Թուրքիոյի կողմէ և կսահմաներ անոր տարածքային ամբողջականությունը, որը իրավահաջորդ Արևմտյան Հայաստան պետությունն է։ Ֆրանսիայի Էքսամբրոնված քաղաքի մեջ տեղ ունեցավ համերգ, որը նվիրված էր Արևմտյան Հայաստանի և ողջ հայության ապագան։ Համերգը ուղեկցվեց շարք մեփանախոսություններով, որոնք շոշափեցին հայոց պատմության և ներգայիս մարտահրավերներու կարևորագույն հարցերը։ Մասնավորապես քննարկվեցան 1884-1923 թվականներու միջև մեր օրերը Արևմտյան Հայաստանի հայերու ցեղասպանությունը, որը համագործակցեցավ 3 հաջորդական թուրքական կառավարություներու կողմեն։ Այս ողբերգության շարունակությունը թերևս կշարունակվի 2023 թվականին, երբ Ադրբեջանը ցեղասպանական քաղաքականությունը կվարի Արցախին հայերու նկատմամբ։ Փանախոսներու շարքի մեջ են սենատոր Պիջի Դևեզան և Վարդան Սիմոնյան, ովքեր հյուրընկալեցին հայտնի պատմապան Տենաս Դյուքերերին, Հայաստան անվերջ ցեղասպանություն և մարող աշխարհ գիրքին հեղինակին։ Անոնք անդրադարձան հարցին, թե ինչ ապագա կսպասվի հայ ազգին և ցեղասպանության փրկվածներուն, ստերունդները քննարկմանը մասնակցեց Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը, ով մագին մեջ կներկայացնի և կպաշտպանի Արևմտյան Հայաստանի հայերուն շահերը։ Հայկական լեռնաշխարհի մեջ լայն տարածում է ունեցած Նանեթիցուին պաշտամունքն անենք համար ընտանիքին պաշտպանությունը, իմաստությունը և ողջ ճախուհությունը մամնավորող Թիցուին։ Նանեն գալի է համեմատիլ նաև հայկական ընտանիքներու մեծ դադին հետ, ով տարիներում տասկը ցերկ բերած իմաստության և ողջ ճախուհության շնորհիվ կպահպանեն և կպաշտպանեն ընտանիքը։ Հայկյան հավատանքի մեջ տարին անիդյանը, որ նիգյանքին ընթացքը ծգտեն նմավիլ ցանգացածքին, մեր իմաստուն ախնիները ազգային հավատամքը կերտելու ընթացքը թիցերը բնութագող հատկություններու միջոցով ստեղծած են անիդյալները, որոնցով գրթաստ հայստյարակած և համախմբած են ազգը։ Հոտվածի շարունակությունը կնակարդարվես ամիեթիվին գայքը։ Կարեգին II ծայրագուն պատյարք եւ ամենահայոց կաթողիկոս Սոնության Բարշալուց Նյուրոնի եւ Մարդաճարի վերահսկման առողություններու արթիվ Հայաստան ժամանած քրիստոնեական գեղեցիներու եւ միջեգեղեցական կառույցներու պատվիրակություններ ու ներկայացուցիչները Մարաթորի մեջ պաշտոնավորող եպիսկոպոսները հայ եկեղեցին թեմակալ առաջնորդներին այցելեցին Ծերնակապերթին ու Շահամալիր։ Մեծ եղեռնի ու շարժային արչեւ ձախ եպիսկոպոս զետեղել են իդ քանդիսաբեդության Մարաթորի միաբան գեր շնորհ Տեր Վիգեն արքեպիսկոպոս Աքյազյանի կատարվեցավ հայրու դեմ իրականացված ցեղ պաշտպանության Սուրբ Նահատակներու բարեխոսական գարկ։ Ձորակին ջուրը Սյունիքի մարզի ներքին հանդքյուղի ծավ գետին ջուրն է։ Մարդիկ ստիպված են օգտագործեն խոհանոցի մեջ երեխաներու համար եւ այլն։ 2023 թվական 13 սեպտեմբերին Փակուն ծավ թաց է Հայաստանի ներքին հանդին տարածքը գտնվող խմելու ջուրի աղբյուրները հանցավոր վնասներ պատճառելով մարդոց։ Ամեն տարի, ինչպես միշտ, այս տարի ևս հանձնվեցավ միջազգային հրանդինքին մրցանակը։ Միջոցառումը հերարցակված է հրանդինքի հիմնադրամի Գայքեն և սոցիալական հարթակներեն։ Այս տարվա մրցանակները շնորհվեցան գիներու իրավունքներու պաշտպանության ոլորտի մեջ ակտիվ գործունեություն ձավալած անհատների և գազմագերբությունները։ Մրցանակին թափնեկիներն էին Մոչաթի գիներու Աբաստանի հիմնադրամը, որ Արևմտյան Հայաստանի մեջ գիներու հզորացման ուղղված ամենայն երկար գործունեություն ծավալող կազմագերպություններն են։ Եվրիգաուտուներն է Թուրիե, Սիերա Լեոնեն ու համարցակորեն կպայքարի գիներու սեռական օրգաններու խեղման թե։ Մրցանակը կշնորհվի այն անձերը, խումբերը կամ կազմագերպությունները, որոնք հանդես կգան խաղաղության, արդարության և ազատության գաղափարներով առաջխմբման համար հակառակ ռասիզմի, խտրականությանը և փրկությանը։
Աղթամար անվանումը հայկական ծագում ունի եւ կապի Թամար Թագուհին հետ, ով Գագի Կարծոնի թագավորին գիներ։ Թամար Բաղրատունյանց Աշոտ Այվորթի Շապուհին դուստրն էր եւ պատմական աղբյուրների մեջ կնշվի որպես այդ ժամանակվա կարևոր գիներեն մեկը։ Աղթամար անվան ամենահին հրառումը կհանդիպի 5-րդ դարին սկիզբը Փաստորս Բյուզանդիին հայոց պատմության մեջ։ Հոսք կնշվի, որ Աղթամար անունով կղզին կարևոր թեր էր ունեցած այն ժամանակ նաեւ ռազմավարագային քաղաքական իրադարձություններում մեջ։ Աղթամարի Սուրբ Խաչի եկեղեցին կառուցված է 10-րդ դարը Գագի Կարծոնի նախաձեռնությամբ, այդ ժամանակ կղզին դարձած է Վասպուրականի արծունների իշխանության կենտրոնը։ Եկեղեցին հայտնի է եկեղեցիկ ճարտարապետությամբ եւ պատմական կարևորությամբ։ 1980-ականները Թուրքիա կողմէն բռնազատված Արևմտյան Հայաստան Աղթամար համանափոխվեցավ Աղթամար, ինչը հայկական ժառանգության աղճատում է։ Այսօր Աղթամարը հայ ժողովրդի պատմության մշակույթի անբաժանելի մասն է։ Այսօրվան համար այսքանը, մարդ սեք, բարյավ։